ես միշտ զարմանում եմ էլի ձեր այս Հայաստանի տարածքը անդադ փոքրանում է ձեր թեթև ձեռամբ անդադ խնդիրներ, խնդիրներ ու դուք արդեն որ երրորդ նիստային դեժավյու է էլի մոտ այս տարիների ընթացքում իրար շնորհավորելու առիթ եք գտնում էլի ասենք շնորհակալություն, էսի լավ է, ամեն ինչ լավ է ընթանը գերազանց, ձերդ գերազանցություն, էսի լավ է բան, իմ մոտ միշտ դա զարմանք առաջանում, բայց ես ուզում եմ մի քանի խնդիրների մասին խոսել եւ ակնկալել ձեր հստակ ուղիղ պատասխանը։ Ասում եք հարաբերությունները լավ է Վրաստանի հետ։ Եթե հարաբերությունները լավ է Վրաստանի հետ, ինչու այդ խնդիրները որ կան, որոնց բախվում են մեր բեռնափոխադրողները։ Կարամ ավելի բաց խոսամ, Վրաստանի տարածքում այսօր մեր բեռնափոխադրողները ստիպված են իրենք լուծել իրենց խնդիրները։ Գումարի դիմաց։ Դա ձեզ համար նորություն է։ Այդ փայլուն հարաբերությունների շրջանակներում ինչ չեք կարողանում այդ հարցը լուծել, որ մեր եւ բեռնափոխադրողները եւ ուղևորափոխադրողները այդ խայտարակությունն է, այդ խայտարակությունը երբ պիտի վերանա։ Եվ հաջորդ հարցս Ռուսաստանի հետ կապված, Ռուսաստանի Դաշնության հետ կապված այդ 90 օրյա այդ ժամկետը, որը սահմանվել է էլի մեր բեռնափոխադրողների հետ կապված։ Գիտեք, որ հարյուրավոր ուրեմն դեպորտացիայի ենթարկված մեր քաղաքացիներ այսօր չեն կարողանում սահմանը հատել, ուրեմն դրանից առաջ ճանապարհները փակեցին, եկան կառավարության շենքի մոտ եւ այլ, էլի ոնց հասկանում եմ այս հարցի վերաբերյալ էլի որևէ մի դրական ազդակներ կան, ինչ որ ձեր ասածներից լսում ենք, որ Օվերչուկը ասել է ես ինչ որ մի բան կանենք, կտեսնենք եւ այլ, բայց դա մեր տնտեսության վրա հսկայական մի հարված է հասնում եւ ի վերջո այդ մարդիկ ակնկալում են նաեւ ձեր պատասխանները եւ երևի արձագանքի ժամանակ հնարավորություն կունենամ, բայց ես եւ մեր հանրությունը ձեզնից պարոն Միրզյան երկու կարևոր խնդրի լուծում էր ակնկալում Ադրբեջանից այս ընթացքում։ Մեր սուվերեն տարածքներից Ադրբեջանի դուրս գալը, օկուպացված տարածքները, եւ երկրորդը գերիների պատանդառնված անձած ազատ արձակում։ Ես այդ երկու հարցի վերաբերյալ մինչեւ հիմա կներեք, բայց որևէ մի ինձ բավարարող պատասխան եւ հասարակությունը բավարարող պատասխան չեմ տեսել։ Այդ թվում նաեւ անհայտության մեջ գտնվող մեր հայրենակիցների հետ կապված, որոնք նաեւ բարբերաբար իրենց բողոքի ձայնը բարձրացնում են։ Հարգելի պարոն Դանիելյան ջան, եթե թույլ կտաք ձեզ ջանով դիմեմ, ես մեծ համակրանք ունեմ ձեր նկատմամբ, բայց պետքա ցավով խոստովանեմ, որ ձեզ խաբել են։ Կամ չեմ ուզում նույնիսկ մտածել, որ ձեզ չեն խաբել, դուք եք խաբում։ Դա բացառում եմ տեսականորեն անգամ։ Ձեզ խաբել են։ Եվ ինչ որ դուք ասում եք, սխալ ընկալումից ելնելով եք ասում։ Ուրեմն ձեզ ասում եմ 1991 թվականից սկսած 1991 թվականից սկսած Հայաստանի Հանրապետության հռչակումից սկսած Հայաստանի Հանրապետության տարածքը նույնն է։ Ես չգիտեմ տարբեր, այսօր գիտեմ, բայց չգիտեմ արժի իմ նորից ասելու իշխանության օրոք, որը ինչ եղավ բան, բայց չարժի, չէ, Հայաց ձեռը չի տալիս ձեզ։ Հայաստանի Հանրապետությունը ոնց կար, անկախ նրանից հայլուրով եղանակի տեսությունով ինչ քարտեզ էին ցույց տալիս։ Իրականում Հայաստանի Հանրապետությունը ոնց կար, ոնց հռչակվել էր, ոնց արտացոլված էր ձերոնց կողմից ընդունված եւ ձեր այսօրվա եւ նախկին գործընկերների կողմից ընդունված Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին ՀՀ օրենքում Հայաստանի Հանրապետության տարածքը լրիվ նույնն է եղել։ Այսօր էլ Հայաստանի Հանրապետության տարածքը նույնն է, մի փոքրիկ ուրեմն բանով տարբերությամբ, որ ռազմական գործողությունների արդյունքում ինչ որ տարածքներ, իսկ մենք դա ասել ենք, նաև չափ ենք ասել, հայտնվել են Ադրբեջանի եւ մինչ օրս գտնվում եւ այն ռազմական գործողությունների եւ այսօր, այսինքն թղթի վրա լրիվ նույնն է, փոխադարձ ճանաչվածության առումով եւ բոլորի կողմից ճանաչվածության գետնի վրա եւ 90-ականների եւ 2020-ի եւ հետո ռազմական գործողությունների հետևանքով մեր սուվերեն տարածքների 200 շուրջ 200 կիլոմետր քառակուսին գտնվում է Ադրբեջանի վերահսկողության ներքո։
Նաև գաղտնիք չի եւ մենք հրապարակային էլի առաջ անգամ չի որ ես ասում եմ մենք ասել ենք որ կան թղթով ճանաչված սահմանների միջազգային սահմանների առումով Ադրբեջանին պատկանող տարածքներ, որոնք գտնվում են այսօր մեր զինված ուժերի վերահսկողության ներքո։ Եվ ուրեմն ինչպես լուծել այս հարցը։ Մեր խորին համոզմամբ ոչ նոր ռազմական գործողությունների ճանապարհով այդ սուվերեն տարածքները ազատագրելու ճանապարհով կլինի դա մեր կողմից թե իրենց կողմից։ Մենք ունենք ընկալում պայմանավորվածություն, խոսել ենք, ասել ենք շատ անգամներ, որ այս տարածքների ուրեմն օրինական տերերին մերը մեզ, իրենց, հա, վերադարձի գործընթացը պետք է տեղի ունենա մեկնարկած եւ շարունակվող սահմանների սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի շրջանակներում այդ գործընթացի արդյունքում այ երբ որ այդ գործընթացը այդ կտորները կանցնեն չի արտացոլի իրավական առումով միմյանց պատկանելիքը խնդրում եմ եկեք պարոն Դանիելյան եւ ասեք որ մենք ձեզ խաբեցինք եւ այդ սահմանազատումը եղավ եւ այդ ամենը այդպես էլ չեղավ այս հարցը որին հնարավորություն կունենանք անդրադառնալու ինչ վերաբերում է գերիներին ես էլի կարծում եմ մի թեմայի մասին այս լավագույն կանխավարկածով եմ ասում էլի ոչ թե որ հատուկ ուզում եք սևացնեք մի բանից նեղված մտածում եք sense բորբոքվում եք ու ասում եք մի բան որը մի քիչ Անես չի ոնց որ իրականում կա, ասում եք, տենց էլ չտեսանք գերիների ուղղությամբ ազատ արձակման ուղղությամբ, ոնց ասացիք, բառացի չեմշի կամ գործողություն կամ արդյունք, էական չի, հա։ Հիմա դուք իսկապես կարող եք կրկնել, պարոն Դանիելյան, որ եւ ինձ էիք մեղադրում որպես արտաքին գործերի նախարարի եւ ասում եմ, այս կառավարությունը ձևավորվել է 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքում օգոստոսին ես արտաքին գործերի նախարար եմ ինչպես եւ կառավարությունը վարչապետը այս շրջանում նկատի եմ օգոստոսից է 21 թվականի դուք իսկապես կարող եք հիմա նորից արդեն այս լույսի ներքո ասել որ տենց էլ չտեսակ որ 21 թվականի օգոստոսից որևէ գերի ազատ արձակվեց կամ որևէ քայլ տեղ ունեցավ այս ուղղությամբ կարծում եմ որ ազնիվ չի լինի, եթե ասեք, էլ չասած, որ իրականությանը չի համապատասխանի։ Ուրեմն, ես կարող եմ իհարկե ասել, որ պատանդարված անձանց ազատ արձակումը մեր ամենօրյա համարյա աշխատանքն է, մեր ամեն միջազգային շփման մեջ դա իր առանձին դեր ունի, եւ առաջի հերթին Ադրբեջանի հետ խոսակցության մեջ դա առաջնային տեղ ունի, բայց դա կարող է հնչել որպես շաբլոն նախադասություն Այսպես ասած թեմայից խուսափելու համար ստեղ մի բանում կհամաձայնեմ, քանի դեռ նոր շոշափելի արդյունք չկա, իսկ այն հարցն է, որ արդյունք առնում միանգամից բոլորը դիմանում եք հանրահռչակման, այսքան մարդ ազատ արձակվեց եւ այլն։ Չեմ ուզում, քանի դեռ հերթական, բայց հերթական, եւ սա շատ առանցքային է, որտեղ ձեզ չի եղել որևէ արդյունք, քանի դեռ հերթական արդյունքը չկա, շոշափելի գործողությունը չկա, չեմ ուզում այդ շաբլոն նախադասությունը ասեմ, բայց նաեւ կխնդրեի եւ կակնկալեի, որ մեր ջանքերը այս ուղղությամբ ոչ մեկ կասկածի տակ չդնի, մենք ոչ պակաս քան դուք շահագրգռված ենք այս հարցի շփոթման մեջ։ Վրաստան, Ռուսաստան, հա, գիտեք ինչ մտածեցի, պարոն Դանիելյան, եթե դուք համարում եք Վրաստանի օրինակ Ռուսաստանի Դաշնության ուղղությամբ այս հարցի կոնկրետ բեռնափոխադրումների հարցի կամ սահմանված 90 օրը ուրեմն այնինչ Եվրասիական միության կանոններով էսել իր հերթին այլ բան է նախատեսված, այլ բան եւ դա մեր հանդեպ չի միության տարբեր այլ երկրների մասին է նաեւ խոսքը, բայց ինչեւէ 90 օր սահմանափակումը 180 օրվա փոխարեն տարվա ընթացքում, հա? Ուրեմն եթե դուք կարծում եք, որ մեր գործադրված ջանքերը բավարար չեն, ես կարծում եմ, որ դուք եթե ոչ անձամբ դուք ձեր սերտ գործակիցները կամ գործընկերները շատ սերտ հարաբերություններ ունեք նույն Ռուսաստանի Դաշնության հետ, նույն Ռուսաստանի Դաշնության խորհրդարանական գործիչների հետ։ Ինչն է ձեզ խանգարում հələ ինքներդ
փորձեք հասկանալ ինչպիսին են տրամադրությունները այն կողմում, համ ձեր ընտրողներին կամ մեր քաղաքացիների շահերը կհետապնդեք, համ արտաքին քաղաքական ուղղությամբ ակտիվ կլինեք, համ էլ մեզ կասեք, թե ինչ են այդ մասին, օրինակ այնտեղ մտածում։ Ես ասում եմ իմանալով մեր ջանքերը, որ մենք անում ենք, հա, մեր աշխատանքը։ Լավ, ենթադրենք, որ ոչ միշտ եւ ոչ միշտ ես գիտեմ, որ դուք երազում եք այդ մասին, բայց դժվար ձեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հնարավորություն տան, որ մենք տեղերով փոխվենք։ Մի քանի ամսից ընտրությունը առաջարկեք մարդկանց, տեսնենք իրենք ինչ կպատասխանեն։ Լավ, այսքան։ Արձագանքեք, հա, արձագանքեք։ Ես հասկացա, որ եւ Վրաստանի եւ Ռուսաստանի Դաշնության այս կնճռոտ հարցերով ես պիտի զբաղվեմ։ Ամեն ինչով, պարոն։ Այո։ Դե վաղվանից փորձեմ մի հատ զանգեմ արտգործնախարարին, բանին, երկու երկրների փորձեմ տեսնեմ ոնց եմ այդ հարցերը կարգավորեմ։ Իրապես այս հարցերի վերաբերյալ ես իմ անկեղծ մտահոգություն եմ հայտնում, որովհետև այդ մարդիկ ինձ դիմում են հարյուրներով մեր քաղաքացիներից դիմում են եւ ես նաեւ ներկա եմ լինում իրենց բողոքի ակցիաներին իրենց հրավերով եւ իրապես այդ խնդիրները կան, պարոն Միրզոյան, այսինքն հիմա պնդում եք, ասում եք այդ հարցերը, չգիտեմ, նոր ասում եք այս հարցերը ինչ որ լուծված են Վրաստանի հետ, բան, հարցերը լուծված չեն, կրկնում եմ, մեր հայրենակիցները իդեպ նաև էկոնոմիկայի նախարարությունն են գրություն ուղարկել այդ հարցը, եթե չեմ սխալվում, նաև հակակոռուպցիոն կոմիտեն ազբաղվում, որ մեր հայրենակիցներից իրապես հազարավոր մարդիկ ստիպված են լինում գումարի դիմաց իրենց տեղաշարժը ապահովել։ Սա խայտառակություն է։ Եվ դրանով պայմանավորված նաև մեր տնտեսությունը տուժում է։ Նույն կոնյակ արտադրողների հետ կապված, նույն ուրեմն ծաղիկ արտահանողների հետ կապված, հեղուկ գազի ներմուծման հետ կապված, ես կարող եմ այտենց ժամերով խոսել այդ խնդիրներից, եւ սա լրջագույն խնդիր է, որ կրկնում եմ, չի լուծվում։ Հա, լուծվում է, բայց կաշառքի դիմաց։ Եվ ասել, որ լավ հարաբերություններ կան, բայց սենց է, այդքան էլ չեմ կարծում, որ ճիշտ է, էլի։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնության հետ կապված, 90 օրը պիտի առհասարակ այդ մարդկանցից հանվի, որովհետև այդ մարդիկ մեկ ամիս ավել մենակ հերթի մեջ են կանգնում, պարոն Միրզոյան։ Մեկ ամիս ավել մենակ հերթի մեջ են կանգնում։ Իրանք չպիտի դասվեն, էլի, այն արտագնային մնացած աշխատողները, իրենք բեռնափոխադրողները եւ բոլոր միջազգային կոնվենցիաներով բեռնափոխադրողներին այդպես պիտի ժամկետ չհաշվեն, էլի, այդ հարցը պիտի շատ արագ լուծվի, որովհետև կրկնում եմ, ամեն օր այդ հարյուրավոր տենց արտաքսման դեպքեր են ականատեսվում եւ էլ արդեն բեռնատարի վարորդ չի մնալու Հայաստան, որ կարողանա բեռնափոխադրումներ իրականացնի։ Եվ իմիջիալոց այն տարածքները, որ Ադրբեջանը օկուպացրել է, շատ կարևոր տարածքներ են, ռազմավարական նշանակություն ունեցող տարածքներ են, եւ մեր ասածը հետեւյալն է. եթե մենք ասում ենք սահմանազատում ու սահմանագծում, ուրեմն Ադրբեջանը այդ օկուպացված տարածքներից վերջին ռազմական գործողությունների ժամանակ պետք է, չգիտեմ, եթե բարի կամքի դրսևորում ասեմ, թե ինչ ասեմ, պետք է առաջին այդ տարածքներից ինքը հեռանա։ Նոր այդ սահմանազատման, սահմանագծման գործընթաց, ոչ թե մենք անդադ սահմանազատման, սահմանագծման արդյունքում Ադրբեջանին զիջենք, բայց ինքը այդ տարածքներից հետքայլ չկատարի։ Սա նորմալ չի, սա ճիշտ չի։ Իսկ գերիների հետ կապված պատանդառնված անձանց հետ կապված անհայտության մեջ գտնվող մեր հայրենակիցների հետ կապված մենք չենք ասում, որ Ադրբեջանից Հայաստան ուրեմն չգիտեմ գերիվարված մեր հայրենակիցներ չեն վերադարձվել են, բայց ինչ հաճախականությամբ վերադարձում են, դեռ նույն գրեթե նույն բանով ավելանում է մեր գերիների եւ պատանդառնված անձանց թիվը։ Վերջին խոսքը հատկապես վերջին ուրեմն Արցախում էթնիկ զտման եւ ցեղասպանության արդյունքում պատանդառնված անձանց մասին է։ Եվ շատ կարեւոր մի հարց եմ ուզում բարձրացնեմ։ Էլի ուզում եմ ակնկալել հստակ պատասխան։ Մարդիկ ուզում են իմանալ, տարբեր թվեր են հնչում 191 անհայտության մեջ գտնվող, մեկ այլ ասում են 240-ից ավել անհայտության մեջ գտնող հստակ թիվ, քանի
Հայաստանի Հանրապետության քաղաքացի անհայտության մեջ է եւ իրեն ճակատագրի առումով ինչ գոնե թե եթե փակագծերը չբացեք, գոնե թե ինչ աշխատանքներ են արվում, որ կարողանանք ի վերջո մենք հասկանանք նաև վերջին պայթունի ընթացքում էլի անհայտության մեջ գտնվող մարդկանց թիվը ավելացել։ Ի վերջո այս հարցերի պատասխանները կարծում եմ մեր հանրությանը բոլորիս անկախ կուսակցական պատկանելությունից դիմությունա թե ընդդիմությունա հետաքրքիր է եւ այս հարցերի պատասխանը ակնկալում ենք ստանալ նաև ձեզնից։ Լավ, պարոն Դանիելյան, որ այտենց լրջորեն եք տրամադրված բեռնափոխադրումների հարցին մանրամասն անդրադառնալ, եկեք մի քիչ ավելի լուրջ խոսենք այդ մասին, համաձայն եմ։ Ուրեմն, երբ որ խոսում ենք Վրաստանով անցման եւ Ռուսաստան գնացող եւ հակառակությամբ եկող, ուրեմն բեռնափոխադրումների մեջ ապահովումների, ձգձգումների մասին, պետքա թերևս Ալա ուրիշ բան էլ ասել, բայց կարծում եմ 3 շերտ առանձնացնել։ Շերտ համար 1. իրավական կարգավորումները։ Ուրեմն այդ 90 օրվա մասին եմ խոսում։ Տրամաբանական է գոնե հերթում անցկացված, գուցե տրամաբանականը մասնագետներ թող ասեն, արժի գումարել այդ մի ամիս հերթում սպասել թե չէ, բայց 90 օրը սա Ռուսաստանի Դաշնության սահմանած կարգավորումն է։ Մենք կարծում ենք, որ Սա ակնհայտորեն, ես արդեն ասեցի քիչ առաջ, սա հակասում է ԵԱՏՄ կարգավորումներին, եւ սա մի թեմա է միանշանը։ Նույն բանն եմ ասում, հակասում է ԵԱՏՄ կարգավորումներին, եւ սա մի թեմա է, որը այս պահին էլ քննարկվում է ռուսաստանյան մեր գործընկերների հետ, ընդ որում մի թեմա է, որը չի վերաբերում միայն Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին, այլ նաև վերաբերում Ռուսաստան այլ երկրներ հարաբերություն ԵԱՏՄ մյուս անդամներին, այսինքն սա մի խնդիր։ Այս ուղղությամբ ջանքերը այլ են։ Խնդիր, հնարավոր տեսական խնդիր համար 2 կամ երկրորդ շերտը, երբ որ ապօրինի ձգձգումներ են արվում։ Սրան կարող են արձագանք լինել եւ դիվանագիտական ջանքերը եւ կարան լինեն ուրեմն գերատեսչություն տարբեր ոլորտային գերատեսչությունների միջև կոնտակտներ եւ այլն եւ արվում են եւ հնդածս լուծվում են։ Բայց շատ ուղիղ եմ ուզում ասել, եթե մենք կարծում ենք, որ այդպես չի, բայց եթե տեսականորեն չի կարելի բացառել, որ այս հապաղումները այս կամ այն երրորդ կողմի կողմից, քննարկված երկրների կողմից ունեն որոշակի միտում, ունեն քաղաքական նշանակություն, կիրառվել իբրև լծակ Հայաստանի վրա այս կամ այն քաղաքական դիրքորոշման համար կամ այդ դիրքորոշման հասնելու համար։ Եթե սա է իմաստը, եթե որևէ երրորդ երկիր մեր բեռնափոխադրումները արհեստականորեն պիտի խոչընդոտի, որպեսզի մենք դառնանք ավելի, չգիտեմ, հակված այս կամ այն կարծիքին կամ ունենանք այս կամ այն վարքագիծը, ապա այս քաղաքականությունը թերևս այդքան էլ հեռանկարային չի, որովհետև մենք շատ ճկուն ենք, մենք շատ հավատարիմ ենք մեր գործընկերներին, գործընկերություններին, մենք շատ ուզում ենք խորացնենք մեր հարաբերությունները մեր գործընկերների հետ տարբեր ուղղություններով, բայց իհարկե այդ ջանքերը չեն կարող լինել մեր ինքնիշխան իրավունքի հաշվին, լավ ավելի լայն ասեմ, մեր ինքնիշխանության հաշվին այս կամ այն հարցում ունենալ այս ինչ կամ այնինչ դիրքորոշում։ Հետևաբար, եթե արհեստական է եւ դա ինքնիրավչությունն է այդ մաքսակետում գտնվող X մաքսավորի կողմից, սա ունենա քաղաքական լուծում։ Եթե արհեստական է եւ ունի քաղաքական դրդապատճառ, այսպես ասած, շանտաժ Հայաստանի վրա, սա հեռանկարային չի։ Եվ երրորդ շերտը ես կուզեի առանձնացնել, մտածենք իրավիճակ, որ ոչ 90 օրն է խնդիր, ոչ արհեստական ձգձգում կա, որտեվ ուզում են մեծ շանտաժի անել, ոչ արհեստական ձգձգում կա, որտեվ X երկրի մաքսավոր ուզում է կաշառք ստանա եւ այլ ուղակի են ինչ որ գրվում է թղթում, այս ապրանքը չի համապատասխանում այդ նկարագրին ինչ որ տարվում է։ Դիցուկ օրինակ մի քանի օր առաջ խոսվեց, գրված է կոնյակ, բավանդակություն այդքան է կոնյակ չի կամ գրված է, չգիտեմ, կատնամթերք, բայց բավանդակությունը մի քիչ ոնց որ կաթի բաղադրիչը այդ X ապրանքում չի համապատասխանում սահմանված տոկոսին եւ այլ, ես հիմա չեմ ուզում տարբեր հնարավոր բաներ ցվարկել,
բայց կարող են նաև լինեն այսպիսի իրավիճակներ, ես այդպիսի իրավիճակների համար իմ պատասխանն է, որ այստեղ չի կարող Հայաստանի Հանրապետության կառավարությունը անընդհատ վերցնի զանգի խնդրի ընդունել եւս 10 բեռնատար մի ապրանքի, որ այդքան էլ այդ ապրանքը չի եւ այլն։ Սա մի օրվա լուծում է, սա 10 օրվա լուծում է, սա մի ամսվա լուծում է, բայց երկարաժամկետ ռազմավարական առումով այս ճանապարհը մեզ ոչ մի լավ տեղ չի տանի եւ մեր տնտեսությանն էլ օգուտ չի լինի, լավ է 10 բեռնատարն էլ անցան, դրանով մեր տնտեսությունը ինչ ազդեցություն ունեցավ, ինչ զարգացավ, չզարգացավ եւ այլն։ Այս էլ երրորդ շերտը, երևի այսքանով այս թեման կոնկրետ համար ենք սպառված։ Իհարկե մասնագետները մի քիչ ավելին կունենան այստեղ ասելու, քան հենց արտաքին գործերի նախարարը։